Ժամում 10-ից 15 հեկտար տարածքի պարարտացում, բուժանյութի ծախսի մինչև 30% կրճատում, բերքատվության մինչև 10% բարձրացում, սրսկումները ամենատարբեր եղանակային և լանդշաֆտային պայմաններում։ Այսպիսին են նորագույն գյուղատնտեսական դրոնների կիրառման հիմնական առավելությունները։ Նմանատիպ ագրոդրոնների միջոցով մշակաբույսերի պաշտպանության և պարարտացման ծառայություններն այսուհետ հասանելի են Շիրակի, Լոռու, Տավուշի և Գեղարքունիքի մարզերի, նույնիսկ ամենահեռավոր բնակավայրերի ֆերմերների համար։ Բարձրարդյունավետ այս ագրոտեխնոլոգիաների կիրառումը հնարավոր է դարձել «Կայուն և ներառական աճ Հայաստանի լեռնային բնակավայրերում» Սիգմա ծրագրի և ոլորտում առաջատար Sky Agro ընկերության համատեղ ներդրումների միջոցով։ Սիգմա ծրագիրը ֆինանսավորվում է Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության կողմից։ Սիգմայի և գործընկեր կազմակերպության միջև համագործակցության շրջանակում ձևավորվել են երկու սպասարկող խմբեր, որոնք ապահովված են դրոն մոբիլներով, նորագույն ագրոդրոններով, ինչպես նաև ծառայությունների ճշգրիտ և հավասարաչափ մատուցման համար անհրաժեշտ այլ սարքավորումներով և տեխնիկական միջոցներով։ Հիմա, օրինակ, հացահատիկի դաշտի տերևային սնուցում ենք իրականացնում։ Կիրառվում է ավելի քիչ ջուր, տասնյակ անգամ, եթե ոչ ավել, երբեմն 20 անգամ ավելի քիչ ջուր, սրսկումը կատարվում է միլիմետրի, սանտիմետրի ճշտությամբ, այսինքն ոչ մի հատված բաց չի թողնվում։ Նաև բուժապարարտանյութերի օգտագործումն է մինիմալի հասցվում, նվազագույն 30%-ով կարելի է կրճատել։ Երբ որ տրակտորը մտնում է դաշտ, ինքը բավականին քանակությամբ վնաս է տալիս։ Վերականգնվում է մի որոշ մասը, բայց արդեն երկրորդ մշակություն որպես այդպիսին մենք չենք կարող անել։ Մի էս պարագայում արդեն դրոնի գործոնը բավականին բարձր է։ Հիմա առանց դաշտը վնասելու ինքը կատարում է մշակությունը, և ես վստահ եմ, որ մենք ստանալու ենք բավականին լուրջ արդյունք։ Դրոններով յուրաքանչյուր անկյուն, յուրաքանչյուր սանտիմետր հնարավոր է սրսկել ու էֆեկտիվությունը ավելի է բարձրանում։ Նամանավանդ սերմարտադրողների համար, ես նկատի ունեմ հացահատիկային կուլտուրաների, գարի, ցորեն, մաքուր սերմ են ստանում։ Էլ զտելու կամ անհանգստանալու ձեռքով կտրելու դրա կարիքը չունեն։ Նախատեսվում է, որ Սիգմա ծրագրի և Sky Agro ընկերության համատեղ ներդրումային նախաձեռնության շրջանակում մինչև 2027 թվականը ագրոդրոնների միջոցով մատուցվող գյուղատնտեսական ծառայություններից կօգտվեն ավելի քան 150 գյուղացիական տնտեսություններ։ Նախաձեռնությունը կրկնօրինակելի է Հայաստանի այլ համայնքների համար, և Սիգման պատրաստ է ցուցաբերել փորձագիտական աջակցություն նմանատիպ ծրագրերի իրականացման համար։ «Կայուն և ներառական աճ Հայաստանի լեռնային բնակավայրերում» Սիգմա ծրագիրն իրականացվում է DAI Global միջազգային ընկերության հայաստանյան մասնաճյուղի և Ամպերա խորհրդատվական ընկերության կողմից։